Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ համավարակի դեմ պայքարում ձեր ակտիվ մասնակցության համար։ Անշուշտ համավարակի դեմ պայքարին իրենց ամենամեծ մասնակցությունն ունեն մեր բժիշկները։ Վստահ եմ մեր հանրությունը, ես անձամբ շատ շնորհակալ եմ մեր բժիշկներին, բայց ուզում եմ ասել, որ նրանք վտանգելով իրենց կյանքը, ամեն օր իրոք կյանքեր են փրկում, և սա արժանի է մեծ շնորհակալության։ Սրանով հանդերձ դուք ևս գրեթե ամեն օր հանդիպում եք տասնյակ մարդկանց, հարցազրույցներ և ռեպորտաժներ եք կազմակերպում, շատ մոտ լինելով այդ վտանգին։ Մեկ անգամ ևս շնորհակալ եմ։